Ռուսաստանի Դաշնության Ալաբինո զորավարժանում 6-րդ անգամ զենքին տիրապետելու կարողությամբ, զինվորական կարգապահական հմտությամբ, ռազմական վարպետությամբ, դաշնային խոհանոցով և մշակութային պատմությամբ արդեն 1 շաբաթ է մրցում են աշխարհի 2 տասնյակ երկրների ժամանած զինված ուժերի ներկայացուցիչներ, որոնց թվում է նաև Հայաստանը։ Մերց Մոսկովյան Ալաբինոյի տարածքում Հայաստանի զինված ուժերի հավաքական թիմերը պայմանական հակառակորդի հետ ուժերը չափել են 7 մրցաձևում, բոլոր ուղություններում գրանցելով գոհացուցիչ արդյունքներ։ Այս պահին մենք ունենք բավականին նորմալ արդյունքներ, դեռ չի ավարտվել մրցումները, բայց դաշտային խոհանոցը 2-րդ տեղն է առայժմ, քարքապահության պահապանները 3-րդ տեղով են հանդես գալիս առայժմ, հրետանու կրակի վարպետները 4-րդ տեղով, վարպետ զինագործը 3-րդ տեղն է հանդիսանում, այս պահին անվտանգ միջավայրը նույնպես 3-րդ տեղում։ Անցած շաբաթ տեղ ունեցած քարքապահության պահապան մրցույթի հրաձգության փուլում Հայաստանի ռազմական ոստիկանության թիմերը ճշգրիտ խոցել են թիրախներն ու 2 դեպքում մրցաբացրել 3-րդ մրցանակային տեղը։ Արդյունքները գոհացուցիչ են, սակայն հաղթանակի ձեռք կարևոր է նաև փորձի փոխանակումն ու դրա կիրառումը զինված ուժերի ստորաբաժանումներում։ Համաբանական խաղերը ոչ միայն մրցաձևեր են, ոչ թե միայն սպորտաձևեր են մրցում ենք, այստեղ նաև փորձ ենք ձեռք բերում, փորձը փոխանակում ենք մյուս պետությունների հետ, որը շատ կարևոր է մեր զինված ուժերին։ 3 փուլով անցկացված դաշտային խոհանոց մրցաձևում ևս հայ խոհարարներ ցույց են դրել իրենց հմտությունները և ներկայացրել մեր մոտ 25 տեսակ պատմական ու ավանդական ուտեստները, մասնակից 7 երկրների շարքում զբաղեցրել 3-րդ մրցանակային տեղը։ Մրցույթի վերջնական արդյունքները կամփոփեն հացաթխման վերջին մրցույթից հետո։ Մրցումներին մասնակցել ենք 3 փուլ, առաջի փուլը եղել են բացման արարողությունը, ցուցադրել ենք մեր հայկական ավանդական ճաշատեսակները, 2-րդ փուլը եղել է կրակային պատրաստություն և 3-րդ փուլը եղել է ազատ ոճի ճաշատեսակների պատրաստում։ Վերլուծելով այդ բոլորի արդյունքները մենք գրավել ենք հիմիկվադրությամբ 3-րդ մրցանակային տեղը։ Մրցանակային տեղ զբաղեցրելու պատվով Հայաստանն է ներկայացրել նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի երկի բարի համույթը օգոստոսի 25-ին և 27-ին 2 փուլով անցկացված մշակութային մրցույթում։ Առաջին փուլին մասնակցություն ունեցել համույթի մենակատար երկիչները, 2-րդ փուլին զինված ուժերի սարդարապատ պարային խումբը։ Բավականին բարձր արդյունքներ ենք ձեռք բերել և լավ ելույթներ ենք ունեցել։ Հզոր բանակից զուգահեռ մենք հզոր ենք նաև մեր մշակույթով օգոստոսի 29-ին Ալաբինոյում հատարված Հայաստանի օրվա շրջանակում բարեկամության տանը Հայաստանի պատմության, պետականության և մշակույթի մասին հյուրերին պատմում և ցուցադրում էին ազգային տաղավարում։ Ինչպես մյուս պետությունները, այնպես էլ Հայաստանը բարեկամության տանը բացահայտել է հայկական տաղավարը, որտեղ որ ցուցադրում ենք հայկական ցուցանմուշները, որոնք որ արտացոլում են և պատմում են հայկական Հայաստանի պետականության մասին, պատմության և մշակույթի մասին։ Ազգային ինքնության խորհրդանիշերով հագեցած տաղավարում մեր բազմաշերտ մշակույթի տարբեր ճյուղերը, ինչպես նաև Կիլիկյան, Արևմտյան ու Արևելյան Հայաստանի զարգացման պատմությունը փաստող մշակույթի տարբեր փորձանմուշներն էին։ Արցախյան Գորգից մինչև Ծիրանափող հայկական բրենդ համարվող գինուց ու կոնյակից, մինչև 3500 թվականին թվագրված տրեխ ու 5500 տարվա պատմություն ունեցող Սպասք, հայոց ավանդական հնագույն աշխատանքային գործիքներ ու տարազ։ Մեր դեկորատիվ կիրառական արվեստի տարբեր ճյուղերի ներկայացումը ուզում ենք ցույց տալ, որ եղել են ավանդույթներ և դրանք որոշակյորեն շարունակվում են նաև այսօր։ Մենք ներկայացնում ենք և բղնձագործություն, պայտի, մշակում, գեղարվեստական գործվածքի տարբեր ճյուղեր, այսինքն այն կարևոր հատկանիշները, որ բնութագրական են մեր հայկական ավանդական մշակույթին։ Հայաստանի օրվան նվիրված մշակութային մասում Դաշնությունում ռազմական կցորդի աջակցությամբ կազմակերպված տոնական համերգին մասնակցում էին տարբեր խմբեր, իսկ զինված ուժերի երկի պարի համույթի հետ միասին Հայաստանի մասին երգում էին նաև այլազգիները։ Հայոց ռազմի խրողտ պարով Երխուշտայով էլիեզրափակվեց միջազգային բանակային խաղեր 2020-ի առաջին շաբաթը։ Սուսանա Հովանեսյան, Դավիթ Մուսինյան, Արման Մսրյան, Մոսկվա, Երկիրն այսօր։